Թատրոնի ստեղծման պատմությունն իմանալուց մինչև հագուստը, որ ընտրելեք թատրոն գնալու համար, կարևոր են։ Անհրաժեշտ է իմանալ նաև թատրոնում ճիշտ պահվածքի և մի շարք տարական կանոնների մասին։ Այս դասընթացը հենց այս ամենի մասին է։ Թատերական լոռի փառատոնի շրջանակներում տարբեր կազմակերպություններում անց է կացվում վարպետության դասընթացներ։ Հերթական դասընթացը Ալավերդու Եվրոպական քոլեջում է։ Իմացան ինչ է ընդհանրապես կուլտուրան, ինչ աշխատությունում է առաջին անգամ հայտնվել այդ բառը և ինչ է նշանակել, այսօր բոլորովին ուրիշ իմաստ ունի։ Ուրեմն, փիլիսոփաներից մեկի աշխատությունում է եղել, որտեղ փորձ սկզբից այդ բառը ավելի շատ հողագործության հետ կապված է եղել, և երբ որ գրողը այդ հողագործության փորձի մասին է գրել, այնտեղ օգտագործել է այդ բառը, կուլտուրա բառը, որը արմատով մշակել է ավելի շատ նշանակում։ Դասընթացի ընթացքում կազմակերպվեցին խաղեր, ներկաների օգնությամբ բեմադրվեց փոքրիկ ներկայացում։ Օլեգ Իգնատյենկոն ուսանողներին ուղղեց տարբեր հարցեր ու թատրոնում գտնվելու տարբեր իրավիճակներ ներկայացրեց։ Ուսանողները ներկայացրին իրենց տեսակետն ու նաև թե իրենք ինչպես կվարվեին այս կամ այն դեպքում։ Շատ լավ անցավ, աշխուժ էին, հետաքրքրված էին, առաջին դերը կատարեցին ու երևի իրենց դերակատարումից հասկացան, որ ինչքան դժվար բան է թատրոնը, ինչքան ջանքեր է պետք, որպեսզի բեմը արժանի ներկայացում ստանա։ Նարինե Թամազյանը Եվրոպական քոլեջում է սովորում, ասում է դասընթացից շատ բան սովորեց։ Թատերական լոռի փառատոնի շրջանակներում անցկացվող ներկայացումներին հիմնականում ներկա է գտնվում ու հաճախ է հանդիպում մարդկանց, ովքեր իրենց պահվածքով խանգարում են մյուսներին։ Դա ընդհանրապես լուրությունը ու չխանգարի դիմացինին նստածին կամ հետևի նստածին, որպեսի դիտի թատրոնը, ու շատ ցանկալի կլներ, որ փոքրերին արգելեին թատրոն, որովհետև խանգարում են։ Ես թվում է իրանց համար նույնպես կլինի թատրոններ, թե մեծի, թե փոքրի առանձին։ Նկատել եմ բեմից նկատողություն մեկ անգամ, բայց դրանից հետո լռություն է եղել։ Վարպետության դասընթացները կշարունակվեն մինչև փառատոնի ավարտը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։